Ես արագ ելույթ ունենամ, որպեսզի միանամ Բաղրամյան պողոտայում հավաքված ժողովրդին, որովհետև որպես կազմակերպիչ հանդես են գալիս մենք եւ պատասխանատու Արթուն ենք շարժումը այդ հավաքի հետ կապված։ Ըստ էության երկու զուգահեռ գործընթաց է տեղի ունենում, այստեղ խորհրդանական լսումներ եւ ԱԺ դարպասների դիմաց հավաք։ Ազգային ժողովի լսումների հարգելի մասնակիցներ, չնայած վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը ունի բազմաթիվ հստակեցման ենթակա ասպեկտներ, սակայն կցանկանայի այսօր իմ խոսքում անդրադառնալ դրանցից մեկին եւ ներկայացնել դրա շուրջ իմ պատկերացումները։ Խոսքը անցումային կառավարության վարչապետի թեկնածուի ընտրության մասին է։ Իրականում, եթե անկեղծ լինենք, Իմպիչմենտի գործընթացի հետաձգման մեջ այս տարիների ընթացքում ես քանի որ կողմնակից եմ անկեղծության, ես թող լինեմ այդ մարդով, որ դա կհայտարարի, խոչընդոտներից հիմնականը թեկնածուի ընտրության խնդիրն էր, որը հունիսի 6-ից ըստ էության լուծված է։ Հունիսի 6-ից մեկնարկած իմպիչմենտի գործընթացի վարչապետի թեկնածուն է Դավիթ Մհերի Համբարձումյանը։ Ես իհարկե կարող եմ երկար թվարկել, որպես թեկնածու նրա առավելությունները, արժանինքները, սակայն առաջարկում եմ բովանդակային քննարկել թեկնածուի առաքելության նշանակությունը այս գործընթացի շրջանակներում։ Ըստ իս անվստահության գործընթացի օրենսդրական նախապայմանի Թեկնածուի հարցը պետք է դիտարկել անցումային կառավարության առաքելության շրջանակներում։ Կամ հարցը ուրիշ կերպ հնչեցնեմ, ինչ ակնկալիքներ ունենք անցումային կառավարությունից ու անցումային կառավարության վարչապետից։ Դրանք առանձնապես շատ չեն, հատկապես որ անցումային կառավարությունը կառավարելու է մի քանի ամիս մինչև հերթական ընտրությունները, այսինքն դրանք օբյեկտիվորեն չեն կարող շատ լինել։ Դրանք ավելի կոնկրետ ընդամենը 3-ն են։ Առաջին, պետության կործանման կանխում։ Անցումային կառավարությունը գոյություն է ունենալու 5-6 ամիս մինչև հերթական ընտրությունները։ Հետևաբար, բացի վտանգավոր գործընթացների արգելակումից, կանխումից, որևէ ուրիշ գործընթաց չի հասցնելու իրականացնել։ Նիկոլ Փաշինյանի կառավարման վնասների իրական գնահատումը եւ պետականության վերականգնման աշխատանքները այսպես թե այնպես մնալու են հետագայում արդեն ընտրություններից հետո կազմավորված հիմնական կառավարության ուսերին։ Մենք այս բանը նույնիսկ պատկերացում չենք կարող ունենալ իրական վնասների մասին, մենք լրահոսում ուղղակի հետևում ենք այս աղետի այն երևացող մաստ ենք տեսնում։ Իրական գնահատումը շատ ավելի երկար եւ հատկապես վերականգնումը շատ ավելի երկար ժամանակ է խլելու եւ օբյեկտիվորեն չի կարող անցումային կառավարությունը իրականացնել։ Այսինքն առաջին կետով անցումային կառավարությունը արգելակելու, կանխելու է աղետի ընթացքը։ Երկրորդը, հանրային հաշտության օրակարգի ձևավորում։ Ըստ իս, սա իմ պատկերացումն է, դրա կարող է տարբերվել մյուս շատերի պատկերացումներից եւ ըստ էության այդ լսումները հենց դրա մասին են, որպեսզի վերհանենք մեր պատկերացումները եւ ընտրենք առավելագույն լավը դրանից։ Բայց ըստ իս պետք է ստեղծել հանրային հաշտության կոմիտե կամ ինչ-որ մի մարմին, որը տարանջատելով դավաճանության մեջ յուրաքանչյուր պաշտոնատար անձի մասնակցության չափը, մոտիվացիան, շահագրգռվածության աստիճանը եւ այլ տարբեր գործոններ հնարավորություն կստեղծի հանրության մեջ արմատախիլ անել այս խմբի կողմից, իշխող խմբի կողմից միտումնավոր սերմանված ատելությունը, միմյանց նկատմամբ անվստահությունը, նիհիլիզմը եւ որպես հետևանք պառակտվածությունը։ Այս գործընթացի սկիզբը պետք է դնի անցումային կառավարությունը։ Երրորդ, հերթական ընտրությունների բարոյահոգեբանական քաղաքական նախապատրաստությունը եւ արդար ընտրությունների անցկացումը։ Այս պահին ոչ ընտրողը, ոչ էլ քաղաքական ուժերը, եկեք անկեղծ լինենք, պատրաստ չեն ընտրություններին։ Ասեմ ավելին, հաջորդ բոլոր ընտրությունները, որոնց կազմակերպիչ հանդես է գալու գործող վարչապետը, արդյունքներով առանձնապես իրարից չեն տարբերվելու։
Սրան գումարած, ընտրական տրամաբանությունը 2018 թվականից Հայաստանում աղավաղվել է։ 2018 թվականից հետևողականորեն հանրային դաշտ ներմուծված ատելության քարոզը այնպես է բևեռացրել ընտրողին, որ քվեարկությունը կատարվում է ոչ թե հանուն, այլ ընդդեմ սկզբունքով։ Անցումային կառավարությունը մի քանի ամսում պետք է առողջացնի քաղաքական միջավայրը, որպեսզի քաղաքական բոլոր ուժերը հնարավորություն ունենան իրենց քաղաքական առաջարկը պատշաճ կերպով ներկայացնել ընտրողներին։ Գիտեմ, որ այս կետի շուրջ առկա են կիսաձայն մտահոգություններ, որ անցումային վարչապետը կարող է գայթակղվել իշխանությամբ։ Այս մտահոգությունները հնարավոր է փարատել երկու պայմանի ապահովմամբ։ Առաջին պայմանը անցումային կառավարության ներառականությունն է, եթե կցանկանաք համազգայնությունը։ Անցումային կառավարությունը կարող է եւ պետք է ձևավորվի իմպիչմենտի գործընթացին մասնակից քաղաքական ուժերի համամասնությամբ, ընտրական գործընթացների վրա վերահսկողական չափազանց լայն գործիքների կիրառմամբ, հերթական ընտրությունների արդյունքների շուրջ հետագայում որևէ անվստահություն չպետք է լինի։ Երկրորդը, անցումային կառավարության վարչապետը պետք է լինի անձ, որը զերծ է քաղաքական ամբիցիաներից եւ դրսեւորում է որպես հմուտ կառավարիչ։ Հիմա անդրադառնամ առաջադրված թեկնածուի համապատասխանությունը թվարկածս կետերին։ Դավիթ Համբարձումյանը իր հանրային գործունեության ընթացքում իրեն դրսևորել է որպես հետևողական, սկզբունքային, հայրենասեր մարդ։ Հետևաբար կարող եմ ասել, որ նա անցումային կառավարության վարչապետի կարգավիճակում ունակ է կանգնեցնելու աղետը։ Համբարձումյանը առաջին քաղբանտարկյալներից է եղել եւ նրա նկատմամբ հետապնդումները վերջին տարիների ընթացքում պարբերական բնույթ են կրել, կապված իր քաղաքական ակտիվության հետ։ Սակայն դա նրա դիրքորոշման վրա որևէ ազդեցություն չի գործել։ Հաջորդ կետով հանրային հաշտության օրինակելի միջավայր է Դավիթ Համբարձումյանի ղեկավարած համայնքում։ Ամենատարբեր, ծայրահեղ տարբեր քաղաքական նախասիրություններ ունեցող մարդիկ միասին աշխատում են նրա ղեկավարությամբ ի բարօրություն Մասիս համայնքի։ Մասիսում հանրային հաշտության օազիս է ստեղծվել ատելության այս անապատում։ Երրորդ կետով այս առումով պատշաճ ընտրությունների կազմակերպում։ Դավիթ Համբարձումյանը այստեղ եւս շահեկանորեն առանձնանում է, քանի որ վերջացնում եմ, նրա հատկանիշը ոչ թե կուսակցական ինտրիգներն են, այլ աշխատանքը եւ աշխատանքի շնորհիվ վստահության բազան։ Հետևաբար Դավիթ Համբարձումյանը որպես անցումային վարչապետ, արդեն 34 ձայնով, ի վիճակի է լուծել այն 3 հիմնական խնդիրները, որոնք ակնկալում ենք օր առաջ լուծել, եւ նրա անձի ընտրությունը որպես այս գործընթացում վարչապետի թեկնածու պայմանավորված է եղել թվարկածս հատկանիշներով։ Շնորհակալություն, մաղթում եմ արդյունավետ քննարկումներ։ Շնորհակալություն, պարոն Մալյան, համեցեք, պարոն Զուրաբ։